Հարգելի գործընկերներ, մեկնարկում է Հայաստանության ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի 4-րդ արտահերթ նիստը, օրակարգում ունենք մեկ հարց. Ազգային ժողովի կանոնակարգ 20-րդ օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետի համաձայն 2024 թվականի հունիսի 21-ին ժամը 11-ին ԱԺ նիստերի դահլիճում Հայաստանի Եվրոպական Միության անդամակցության հայտ ներկայացնելու հարցով հանրակրկիտ անցկացնելու առաջարկի շուրջ թեմայով խորհրդարանական լսումներ հրավիրելու մասին հարցն է, ով է կողմ այս օրակարգի հաստատմանը, դեմ և ձեռնպահ չկա։ Հարգելի գործընկերներ, առաջարկը, ինչպես գիտեք, հնչել է ժողովրդավարական ուժերի հարթակի կողմից, որն իր մեջ ներառում է 4 կուսակցություններ, այսօր մենք հյուրընկալել ենք այդ հարթակի ներկայացուցիչներին, պարոն Արման Բաբաջանյանին և Հովսեփ Խուրշուդյանին, և ես իրենց առաջարկը ներկայացնելու համար խոսքը կտրամադրեմ ինձ, պարոն Բաբաջանյան, դուք, պարոն Խուրշուդյան, եթե ցանկանաք դուք էլ առաջարկի բովանդակությունը, մանրամասները, խնդրեմ։ Շնորհակալություն, ուղղակի մի փոքր ճշգրտում, բացի 4 արտախորհրդանական ժողովրդավարական ուժերից, ժողովրդավարական ուժերի հարթակը ներառում է նաև քաղաքացիական հասարակությանը, և մենք ամսի 20-ին, մեկ օր առաջ լսումներից, եթե հաստատվի լսումների անցկացման օրը և հնարությունը, մենք կազմակերպելու ենք համաժողով, քաղաքացիական հասարակության և քաղաքական ուժերի համատեղ համաժողով, այլ նույն հարցով, և ես կարծում եմ, այնտեղ նաև միակարծության կգանք, որ այդ առաջարկը ավելի լայն շրջանակով ներկայացվի ազգային ժողովին և իշխող կուսակցությանը։ Բովանդակությունը ինձ թվում է վաղուց արդեն քննարկված նաև թեմա է, և Հայաստանի Եվրոմիության անդամակցությունը մենք դիտարկում ենք ոչ միայն քաղաքակրթական կողմնորոշման և այսպես աշխարհակաղակական նաև միավոր ստեղծելու, այսինքն Հայաստանը և Եվրոմիությունը, որ Հայաստանը անդամակցի Եվրոմիությանը, բայց նաև անվտանգության տեսակետից և տնտեսության տեսակետից մենք տեսնում ենք, որ անվտանգության տեսակետից Հայաստանը գնալով ավելի սերտ կապերի մեջ է մտնում հենց Եվրոմիության անդամ երկրների հետ, ինչպես նաև գլոբալ արևմուտքի հետ, որի նախամուտքը մեզ համար հենց Եվրոմիությունն է, իհարկե նաև Հնդկաստանի և մեր գործընկերներին չենք մոռանում։ Տնտեսական առումով էլ Եվրոմիությունը, մենք գիտենք, ինչ մեծ շուկա է, վճարողունակ շուկա, 500 միլիոնից ավելի սպառողներով, և նաև այդ շուկայի մեջ ավելի մեծ դեր և դիրք ունենալը բերելու է նաև մեր տնտեսության որակական աճի և մեր արտադրանքի որակի բարելավմանը, որտեվ թեև ստանդարտների տեսակետից ձևական առումով եվրասիական տնտեսական միությունը ևս ունի բավականին բարձր ստանդարտներ, բայց մենք գիտենք, որ այս դեպքում կոռուպցիայի պատճառով այդ ստանդարտները չեն պահպանվում ուղղակի և աչքի փակվում շատ տեղերում նաև շահադիտական նպատակներով, Եվրոմիությունը այդ առումով բավականին խիստ է, և հայկական բիզնեսը ճիշտ ճանապարհ կընտրի, եթե սկսի փնտրել նոր շուկաներ Եվրոմիությունում, ինչպես նաև այն երկրներում, որոնք որ այսօր ասոցիացման համաձայնագիր են կնքել Եվրոմիության հետ, խոսքը Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի մասին է, ճիշտ է Վրաստանում ընդհանում են բավականի խնդրահարույց գործընթացներ, բայց ամեն դեպքում Վրաստանը պաշտոնական մակարդակով էլ շարունակում է պնդել, որ ինքը շարունակելու է ձգտել Եվրոմիության լիիրավ ընդհամակությանը, այսինքն այդ հարցը այնտեղ դրված չի, ոչ նույնիսկ կառավարության մակարդակով, այլ ժողովրդի մասին չենք ասում, որը հետևողականորեն պայքարում է դրա համար։ Այնպես որ ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այս առաջարկը գտնի համախոհություն նաև ոչ միայն քաղաքացիական և ժողովրդավարական անդիմության շրջանում, այլ նաև իշխանության մեջ, մանավանդ որ ոնց հասկանում ենք, ինչպեսի տպավորություն, որ մենք ունենք, իշխանությունը ևս շահագրգռված է խորացնելու կապերը Եվրոմիության հետ, ընդհուպ մինչև հուսով եմ ինտեգրում, բայց ամեն դեպքում կարծում եմ իշխանության համար էլ կարևոր կլինի լսել ժողովրդի ձայնը և ստանալ ժողովրդի կողմից մանդատ, կամ գնալ դեպի Եվրոմիություն, կամ չգնալ, եթե ժողովրդը որոշի, որ հիմա այն պահը չի, հա։ Մենք կարծում ենք, որ ժողովրդը ուզում է մեր ունեցած դիտարկումները, որոշված հարցումներ, ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը ուզում է, որպեսզի Հայաստանը ինտեգրվի Եվրոմիության կազմի մեջ, որպես լիիրավ անդամ։ Եվ այդ մանդատը ստանալուց հետո շատ ավելի հեշտ կլինի նաև թե իշխանությանը, թե մեր հասարակությանը
Եվ թե անդիմությանը, ես նկատի ունեմ իհարկե ժողովրդավարական անդիմությունը, այլ ոչ թե քրեա օլիգարխիայի մնացուկներին, ավելի ակտիվ ներգրավել աշխարհակաղակական, հենց եվրոպական գործընթացների մեջ, էլի խորացնելու հենց մեր անվտանգությունը և լուծելու մեր բարեկեցության հարցերը։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբաջյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես ներկայացնում եմ Հանուն Հանրապետության կուսակցությունը, որը մաս է կազմում ժողովրդավարական ուժերի հարթակին, այնտեղ են նաև Հանրապետություն կուսակցությունը, քրիստոնյա ժողովրդավարական վերածնունդ կուսակցությունը և նաև Հայաստանի եվրոպական կուսակցությունը։ Մենք իհարկե ծրագրում ենք այս օրակարգով ընդլայնել մեր հարթակի կազմը, արդեն կան քաղաքական ուժեր, ովքեր պատրաստ են միանալ, մասնակցել ուրեմն միջոցառումներին, որոնք մենք պատրաստվում ենք իրականացնել։ Իհարկե, ես կարծում եմ, որ առավելապես այս հանրաքվեն Հայաստանի դիմակայունության, Հայաստանի դիմադրողունակության բարձրացման նպատակ է հետապնդում և նախ մենք կարծում եմ այս հարափոփող աշխարհում տարածաշրջանի և գլոբալ իմաստով այս տուրբուլենտ ժամանակահատվածին հենց այսպիսի նաև հանրաքվեյով կարևոր ուղերձ են քղում մեր գործընկերներին և հարևաններին և Եվրոպական միության գործընկերներին և Միացյալ Նահանգներին, որ սա այլևս բոլորովին նոր որակի պետություն դառնալու Հայաստանը այդպիսի հանձնառություն է վերցնում հանրաքվեի ուրեմն ճանապարհով։ Սա անվտանգային կարևորագույն հարց է մեր պատկերացման փլուզում, մեզ համար տնտեսական իհարկե կարևոր հնարավորություններ է բացում և իհարկե կարծում եմ, որ առասարակ մեր քաշային կարգն է փոխում արտաքին աշխարհի հետ մեր հարաբերություններում։ Ամենևին այս հանրաքվին չի նշանակում, որ մենք հաջորդ օրնիսկ հայտ ենք ներկայացնելու Եվրամիության անդամության։ Ես կարծում եմ, որ սա առավելապես մեր ներքին դիմադրողունակությունը, մեր ներքին քաղաքական միջավայրը էապես որակ և բովանդակություն կհաղորդի և մենք բոլորովին այլ այսպես քննարկումների դաշտ կունենանք և բանավեճեր կունենանք քաղաքական ուժերի միջև, մրցակցություն կունենանք քաղաքական ուժերի միջև, խոսենք տնտեսական հարցերից, որոնք վերաբերում են ստանդարտներին, որոնք դյուրին չեն լինելու և շատ կարևոր է, որպեսզի ես գործընթացում մենք կարողանանք ներգրավել նաև տնտեսվարողներին, բիզնեսին, տնտեսության հիմնական դերակատարներին և ամենևին չենք էլ ցանկանում, որպեսզի այս հանրաքվեն ավելորդ այսպես սպասումներ գեներացնի հանրության մեջ, որ վաղը մենք գնալու ենք Եվրամիություն և այդ անդամությունը կամ անդամության հեռանկարը մեզ այսպես լայն հնարավորություններ է բացելու։ Ոչ, ես կարծում եմ, որ սա նախ մեր հանձնառության մասին հանրաքվե է, մեր ժողովրդի ռազմավարական շրջադարձի մասին քվեարկություն է, որը այո, մեզ համար ճանապարհ պիտի բացի Եվրոպական միության անդամակցության համար տևական օրնիբուն աշխատանքի ստանդարտների համապատասխանեցման, բայց դա է ճանապարհը, Հայաստանը պիտի հարատևի, Հայաստանը պիտի լինի, իսկ Հայաստանը լինելու և հարատևելու այլ ճանապարհ, քան Եվրամիության անդամակցությունն է և այդ հեռանկարն է հավաքական արևմուտքի հետ համերաշխ և ներդաշնակ միջավայրում գտնվելն է, ուղղակի անպատկերացնելի է և սա իդեպ նաև քայլ է այն հրավերի, որ վարչապետը արեց ամիսներ առաջ, երբ հանրային քննարկում հարուցելու այսպես հայտարարության հանդես եկավ, որ եկեք քննարկենք Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու կամ անդամակցության ցեկնացության հայտ ներկայացնելու շուրջ ուրեմն քաղաքական քաղաքասարակության ներկայացուցիչներին, գործընկերներին հավիրեց խոսել սրա մասին և քննարկում
սկսել։ Կարծում եմ, որ նաև պայմանավորված մեր երկրի ներքին քաղաքական վերջին շաբաթների, վերջին ամսվա ընթացքում տեղի ունեցած որոշ իրողություններ, իրադարձություններ ուղղակի նաև այսպիսի օրակարգ սահմանելու, այսպիսի օրակարգ բերելու հրամայական են ստեղծել, որպեսի առհասարակ փակենք մեր քաղաքական կյանքում այդ մղձավանջը եւ այդ քաղաքական, այսպես կոչված կամ քվազիքաղաքական այդ բոլոր հոսանքները, կարծում եմ ճիշտ ճանապարհը հենց սա է, երկրի ներսում սկսել քննարկում հանրաքվեի շուրջ եւ դա անել շատ կարճ ժամանակում։ Մենք առաջարկել ենք իշխանություններին, որպեսի 3-4 ամսվա ընթացքում աշնանը ուրեմն նշանակել հանրաքվեի օր, աշնանը, որտեղ նաև այդտեղ բազմաթիվ ընտրություններ են ուրեմն կուտակված, աշնանը մեր հարևան Վրաստանում, Մոլդովայում, Միացյալ Նահանգներում, նաև Ադրբեջանում խորհրդանական ընտրություններ են։ Կարծում եմ, մեր կողմից այն ներքաղաքական դիսկուրսը, որ կծավալվի նաև այս հանրաքվեի պատճառով, դա էապես կամրապնդի եւ կարողացնի մեր հանրությանը եւ կասկած չունեմ, որ լավ աշխատանքի դեպքում մենք իրապես կունենանք դրական երկ հանրաքվեի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր։ Տիկին ելույթ, սկզբից հարցեր զեկուցողներին, խնդրեմ, պարոն Թովսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր նախաձեռնությունը ներկայացնելու համար ես ուզում եմ հարց տալ հետևյալի մասին։ Չէ՞ կարծում արդյոք, որ շատ ավելի բնական եւ տրամաբանական կլիներ նման օրակարգով մասնակցել ընտրությունների, ոչ թե հանրաքվե անել, այլ ընտրություններին մասնակցող ուժերը, որոնք որ նման հավակնություններ ունեն, որ իրենց ծրագրերի մեջ գրել են, որ Հայաստանը պետք է անդամակցի Եվրոպական Միությանը, գնան եւ քվե ստանան ընտրողներից, որպեսզի կարողանան հետո դա իրագործել, որովհետեւ հանրաքվեն իհարկե պարզ է, կամարտահայտությունն է ժողովրդի մեջ, բայց դրանից հետոյի քայլերի պատասխանատվությունը այնուամենայնիվ մնում է այսօր ձևավորված ազգային ուժերի, ազգային ժողովի ուժերի եւ կառավարության վրա, եւ արհեստական մի բան է ստացվում, որ այն ուժերը, որոնք որ ուզում են դա իրականացնել, ամեն դեպքում այդ պահին չեն կարող իրականացնել, միգուցե ընտրություններին դրանից հետո կհավաքեն համապատասխան ձայներ, կլինեն ազգային ժողովում, կառավարություն կձևավորեն կամ կլինեն ընդդիմություն, այդ դեպքում կարողանան իրականացնել։ Այդ խզման պես մի բան է առաջանում, ու առնվազն 1-2, եթե 3-4 ամիս հետո անենք ձեր առաջարկածով, առնվազն 1.5 տարի կամ ինչ-որ մյուս ընտրություններ։ Հա, ու առնվազն, էլի։ Շատ կարևոր հարցեր, շնորհակալություն։ Ես նախ մոռացա ներկայանալ, որ ներկայացնում եմ Ազատ Քաղաքացի Ազգական Կազմակերպությունը, որը որ մաս է կազմում ժողովրդավարական ուժերի հարթակին։ Տեսեք, ինչումն է գաղափարը։ Մենք ունենք լրջագույն աշխարհակաղակական փոփոխությունների ռիսկ եւ հնարավորություն այս աշնանը։ Եվ ժամկետի տեսակետից, քանի որ ես օրինակ չեմ տեսնում, որ արտահերթ ընտրությունների որևէ հիմք կա, ժամկետի տեսակետից սпасել հերթական ընտրություններին, դա էապես նշանակի էապես խոշնդոտել իշխանությունների մանևրի դաշտը, որովհետև իրականում հանրաքվեի արդյունքները լինելու են հիմք արդեն իշխանությունների կողմից գործնական քաղաքականություն վարելու։ Ժամկետները, ոնց որ ասաց պարոն Բաբաջանյանը, հա, անդամակցության դիմելու հայտի եւ այլ, այդ ամենը արդեն իշխանությունն է որոշելու, իհարկե շարունակելով խորհրդակցել հասարակության հետ, բայց հիմքը իրավական եւ մանդատը, հա, լեգիտիմ մանդատը, այդ ուղությամբ գնալու պաշտոնական մանդատը ժողովուրդը արդեն կտա։ Բացի դա, մենք ենթադրում ենք, որ սա այս հանրաքվեի արդյունքները պետք է ապագայում մաս կազմեն համանadrության, ոնց որ Վրաստանի համանadrության մեջ է։ Այսինքն, հաջորդ փոփոխությունները, որ լինելու են համանդական փոփոխությունները կամ նոր համանadrության ընդունումը, այնտեղ արդեն այս հանրաքվեի արդյունքների հիմքով, իսկ մենք կարծում ենք դա դրական է լինելու այդ արդյունքը, նշվելու է, որ Հայաստանը իր ապագան տեսնում է Եվրոմիության մեջ, ու ձևակերպում ոնց կլինի, դա արդեն էական չի։ Այդ երկու դրվագներ, որ ես կուզենայի ասել, շնորհակալություն։
Պարոն Թորոսյան, շնորհակալություն այդ կարևոր հարցադրման համար։ Ես կարծում եմ, որ այսպիսի հանրաքվեն ինքնին ոչ մեր կուսակցության մասին է, ոչ մեր քաղաքական այս արտախորհրդարանական հարթակի մասին է, ոչ ձեր քաղաքական ուժի մասին է, սա մեր ժողովրդի հանձնարարականն է, քաղաքական մեծամասնությանը, օրվա իշխանությանը, որը պարտավոր է ականջալուր լինել հանրաքվեի արդյունքներին և ձեռնամուխ լինել են աշխատանքին, որը դրված է հանրաքվեի այդ ուրեմն բովանդակության մեջ, հարցման մեջ։ Հետևաբար կարծում եմ, որ ընդհանրապես ընտրություններով պայմանավորելը ճիշտ չէ, որովհետև սա բոլորովին այլ գործընթաց է, և ես չեմ ուզենա, որ մենք որևէ կերպ հանուն ընտրությունների այս օրակարգը մի կողմ դնենք, որտեղ թող մենք խորհրդարանում չհայտնվենք նույնիսկ, բայց Հայաստանի անվտանգության, Հայաստանի հարատևության այս օրակարգը մենք կարողանանք մեր ուժերի ներածին չափով իշխանության հետ, ես վստահ եմ, որ իշխանությունը ևս այս օրակարգի կրողն է լինելու, գնանք մեր ժողովրդի հետ հանդիպենք, աշխատենք և ստանանք իրապես շատ որոշակի դրական պատասխան, որը մեզ բոլորովին այլ որակի և այլ քաշային կարգի երկիր կդարձնի։ Հետևաբար ուրեմն չեմ ուզենա որևէ կերպ մենք սա կապենք ընտրությունների հետ և ընտրություններում մեր օրակարգերի հետ։ Թող այս հանրաքվեն տեղի ունենա, մենք դրա արդյունքներով կգնանք ընտրությունների և իրապես այդպիսի քաղաքական միջավայրը այս հանրաքվեից հետո մեզ հնարավորություն կտա առողջ իրապես ներկապնակ քաղաքական ձևավորել և առողջ քննարկումներ հարուցել մեր ուրեմն ընդդիմախոսների հետ, քաղաքական հակառակորդների հետ։ Արձագանք փոխանցում։ Շնորհակալություն արձագանքի համար։ Տեսեք, ես ինքնին դեմ չեմ ամենևին մեր ժողովրդից նման կարևորագույն հարցի շուրջ կարծիք հարցնելուն, ավելին դա ժողովրդավարական պետությունների, հասարակությունների կարևորագույն գործիքներից մեկն է, տարբեր երկրներում տարբեր կերպ իհարկե։ Միտեղ մի շենքի գույնն է նույնիսկ հարցնում, օրինակ շվեցարական կանտորներում, մենք էլ հարցնում ենք նման կարևորագույն հարցեր։ Ես ինչի էի ես հարցը տալիս, տեսեք, ազգային մակարդակի ընտրություններ կամ հանրաքվեներ անելը, ինչքան էլ որ, այսինքն կարևորը օրհասական է, նաև ձեր նշած հանգամանքներ հաշվում, այնուամենայնիվ դա մեծ մոբիլիզացիա է ընտրական ժողովրդի, որը չի կարող լինել հաճախ։ Եթե տենց հեշտ ման լիներ, տենց տարի մեկ ազգային մակարդակի ընտրություններ կանային, որտև բոլոր իշխանությունների և ընդդիմությունների ռեյտինգներն էլ բարձրանում, իջնում, ընթացքում։ Չէ, ես անձամբ կարծում եմ, որ հյուծում է տեղի ունենալու ընտրական էներգիայի հանրաքվեի միջոցով, որը հետո չի հնարավոր չի լինելու ամբողջությամբ վերարտադրել ընտրությունների ժամանակ։ Նման ռիսկ ակնհայտորեն կա, թեև մենք այսօր չենք որոշում հանրաքվե լինելու, թե չէ մենք ընդհանրապես որոշելու ենք լսումներ անել այդ հարցի շուրջ, իսկ հանրաքվեն անպատասխան ընթացակարգերով կորոշվի։ Ես պարզապես նաև առաջարկում եմ, որպես նախագծի հեղինակներ, դրա մասն էլ մտածեք, հնարավոր չի լինելու 1.5 տարվա կամ նայած երբ կլինի այդ ընթացքում նույն տեսակի մոբիլիզացիա իրականացնել և կարող է ստացվի ոչ այդքան ցանկալի կամ ոչ այդքան իրական պատկեր։ Մարդիկ պարզապես հանրաքվե գան և ասեն իրենց կարծիքը, հետո ընտրություններին չգան, թեև երկուսն է կարևոր են, բայց այնուամենայնիվ օրակարգը առաջ մղելու տեսանկյունից ընտրությունները կարծում եմ ավելի կարևոր են, որտեվ այդ ընտրվողները նաև պետք է իրանց ծրագրերի և իրանց հավատամքի մեջ ունենան դա անելը։ Ինչ խոսք, ամենևին չբացառելով, որ եթե հանրաքվեն տեղի ունենում, ցանկացած իշխանություն պետք է հաշվի նստվի այդ օրակարգի հետ, բայց այնուամենայնիվ այդ բանը կա էլի, այսինքն ռիսկը կա, շնորհակալություն։ Պարոն Եվան, մենք 2020 թվականի փետրվար մարտ ամիսներին
սահմանադրական դատարանի դատավորների հարցով ենք ուզել սել հանրաքվե անցկացնել։ Ուրիշ պատճառով չեն կարել, բայց եթե այդ հարցով մենք պատրաստ ենք եղել հանրաքվե անել, միթե Հայաստանի անվտանգության, Հայաստանի հարատեվության այս կարևոր օրակարգը ավելի պակաս նշանակալից եւ կարևոր է, եւ որը մեզ պիտի հետ պահի, որովհետեւ ընտրություններին մեր կրեատիվությունը մի կասկածեք, մեր ստեղծարարությունը մի կասկածեք, մենք կունենանք համապատասխան եւ կարողություն եւ ասելիք մեր ժողովրդին կբերենք, ընտրություններին էլ կունենանք ակտիվ մասնակցություն եւ հաստատ հաջորդ խորհրդարանի որակը էապես կտարբերվի ձեր 8-րդ գումարման խորհրդարանից։ Ինչ խոսք, մեր հանձնաժողովի նիստերը գնալով ավելի ու ավելի հետաքրքիր են դառնում փաստարկների ճոխության եւ բազմազանության առումով, խնդրեմ, պան Խորշուզյան։ Հակալություն, ես էլ պետք է անհամաձայնություն հայտնեմ պան Թորոսյանի նկատառմանը մեթոդական տեսակետից։ Ես կարծում եմ, որ համապետական միջոցառումները որոշակի իհարկե բանականության շրջանակներում, խելամտության շրջանակներում ժամկետների տեսակետից անցկացնել դեպքում ոչ թե հյուսում են, այլ ավելի են տոնուսը բարձրացնում հասարակության, որտեվ սա նախ եւ առաջ համապետական քննարկում է, սա դիսկուրսի որոշակի ձևավորում է, եւ լավ է, որ այս դիսկուրսը ձևավորվի, այլ ոչ թե արհեստական դրսից ներմուծված դիսկուրսների հիման վրա քաղաքական ուրեմն պրոցեսներ գեներացվեն ներքաղաքական կյանքում։ Եվ նաև փորձ է ցույց է տալիս, որ որքան ավելի շատ այսպես նաև պոզիտիվ, հատկապես եթե պոզիտիվ լինի առավել եւս, նախկինում ավելի շատ նեգատիվ է եղել, որքան ավելի շատ ժողովուրդը ներգրաված լինի նման process-ների մեջ, իսկ ես վստահ եմ, որ սա այն հարցն է, որ մենք կկարողանանք այսպես ակտիվացնել մեր հասարակության լայն խավերին, թե քննարկման մեջ մասնակցելու եւ այդ օրը ընտրությանը գալու, այսքան հանրակայան մասնակցելու, այնքան ավելի ժողովրդավարության մակարդակը նաև կբարձրանա։ Մենք սա նաև ուսուցողական չէ, ինչ որ իմաստով process-ներ ուսուցողական կրթական նշանակություն ունեն եւ քաղաքացիական գիտակցության բարձրացման տեսակետից։ Շնորհակալություն։ Եթե չեմ սխալվում, համանահաճության փոփոխությունից բացի այլ հարցով հանրակրթվում մենք կարծես չենք ունեցել, չէ՞, 33 տարիների ընթացքում։ Հա, չէ, ուղղակի վիճակագրության համար փորձեցի նոր միտքս եկավ, ինքս փորձեցի հիշել, շնորհակալություն, ելույթներ կան, Տիկին Ղազան, խնդրեմ։ Ես շնորհակալ եմ նախաձեռնության գաղափարի համար, բայց դուք երկու որպես ներկայացուցիչներ խոսեցիք ակնկալիքների եւ սպասումների վերաբերյալ, եւ ես կխնդրեի, որպեսզի մենք կանալիք լսումների ժամանակ գնահատենք Եվրոմիության անդամակցության կամ տեխնացիան հայտ ներկայացնելու մարտահրավերները եւ շատ անկեղծ խոսակցություն ունենանք։ Ցավոք սրտի վերջերս ես նկատել եմ, որ Եվրոմիության անդամակցության հայտը դիտարկվում է որպես բացառապես մեր իշխանությունների կամ Հայաստանի որպես սուբյեկտ գործիք, քայլ կամ նախաձեռնություն, սակայն եկեք անկեղծ լինենք այս խոսակցության մեջ եւ ասենք, որ Եվրոմիությունը միատար չէ եւ այս խոսակցությունը մասնակիցներն ավելին են, քան Հայաստանը եւ ԵՄ-ն, եւ դրա վկայությունը վերջերս Հունգարիայի կողմից խաղաղության գործիքակազմի նկատմամբ բացասական վերաբերմունքը, եւ մենք մինչ օրս ակնկալում ենք վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը, որը մեծ հայտնի պատճառներով մինչ օրս տեղի չեր ունենում, եւ եթե ավանդաբար փակ շրջանակներում խոսակցությունը վերաբերում էր բացառապես մեկ պետությանը, ապա հայտ են եկել նաև այլ դերակատարներ։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մաքսիմալ բաց խոսակցություն պետք է ունենանք այս կոնտեքստում, եւ ինձ համար շատ ավելի կարևոր մեկ այլ կոնտեքստ դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից տարածաշրջանացման գործընթացն է։ Եկեք ռեալ գնահատենք, որտեղ ինձ թվում է, այս խոսակցությունը տեղի չի ունենում ըստ պատշաճի, թե որն են մեր անմիջական հարևանների հնարավոր դիրքորոշումները, եւ ինչքան կարող են այս հնարավոր դիրքորոշումները ազդել Հայաստանի Հանրապետության հավաքական դիրքորոշման հայտնելու գործընթացին։ Եվ խոսքս բացառապես չի վերաբերում ընդլայնված հարևանությանը, որովհետև սովորաբար ԵՄ տեխնատոցան հայտ ներկայացնելու կոնտեքստում միշտ Ռուսաստանի մասին են խոսում, ես խոսում եմ հենց անմիջական հարևանների մասին, մասնավորապես Իրանի,
որովհետև ավելորդ է խոսել Իրանի, Իրան Հայաստան զարգացող հարաբերությունների և մեր տարածաշրջանում ստաբիլության պահպանման գործում իրենց դերակատարության մասին։ Ես ակնկալում եմ շատ բաց խոսակցություն նաև ռիսկերի մասին այդ առումով և հանրաքվել գնալիս կարծում եմ, որ ծառայողությունների մեջ ընկնել պետք չէ, մեր բոլոր լուծումները Եվրոմիությունում չեն, մեր բոլոր լուծումները այստեղ Հայաստանում են, և ես կցանկանում, որպես ես խոսակցությունը հենց այդ ծիրում տեղի ունենա։ Շնորհակալություն։ Բան խոշն են, սենք հարցեր չեն չեք կարող արձանագրել, որովհետև ինքը ձեզ հարց չի ուղղել։ Պան Թովսյան, դուք էլ չեք կարող այդ հարցը հիմա տալ, որովհետև հիմա Տիկին Գալստյանը պետք է խոսի։ Բայց բարման կարգ կա, արդեն։ Պան Թովսյան, դուք կտաք ձեր հարցը, բայց Տիկին Գալստյանի խոսքից հետո, էլի, անպայման։ Շնորհակալ եմ, ես ողջունում եմ նախաձեռնությունը և կարծում եմ, որ սա շատ առողջ և ողջամիտ գործընթաց է, այն հանրության մեջ առկա հարցը, եվրոինտեգրման նոր հեռանկարների, հնարավորությունների, անդամակցության, թեկնածության և այդ հարցով նույնիսկ հանրաքվե անցկացնելու հարցը տեղափոխել թիվ 1 քաղաքական հարթակ ազգային ժողով, հնարավորինս լայն դաշտ ստեղծելու այդ քննարկումների համար, և ես համաձայն եմ Տիկին Ղազարյանի հետ, որ մենք առավելագույնս անկեղծ պետք է լինենք այս գործընթացի բոլոր նյուանսների վերաբերյալ մեր հանրության հետ, և մարտահրավերների, և ռիսկերի, բայց առավել ևս մենք պետք է ուշադրություն դարձնենք այդ մարտահրավերների և ռիսկերի արձագանքելու և լուծումների ուղղությունների վերաբերյալ։ Եվրոինտեգրման կամ անդամակցության հետ կապված ռիսկերին մենք տասնամյակներ ի վեր ծանոթ ենք եղել, մենք գիտենք դրանք ինչ խնդիրներ ունեն, փոփոխվող են, բայց ռիսկերը միևնույնն է մնում են, և ես կարծում եմ ժամանակն է, որ այդ խնդիրներին լուծում գտնելու ուղղությունների մասին մենք նաև հանրության հետ խոսենք, այլ ոչ միայն իրազեկենք, որ գործընթացը լի է մարտահրավերներով։ Ինչ վերաբերում պարոն Թորոսյանի հարցի հետ կապված մի բան էի ուզում ասել, հանրաքվեի արդյունքները պետք է ուղղորդող լինեն հաջորդ քաղաքական ընտրությունների մասնակից ուժերի համար և ոչ թե հակառակը, այսինքն հանրության տրամադրությունները և ընտրությունը պետք է պարտադիր լինի, պարտադիր հաշվի առնվի հաջորդ ընտրություններում բոլոր քաղաքական ուժերի համար և ոչ թե դառնա նրանցից մեկի օրակարգը և հանրությունը այսպես ընտրի դրանց միջև։ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հիմա պարոն Թովսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես կխնդրեմ, եթե հնարավոր է, քան որ վստահ եմ դուք այդ հարցը նայել եք, սրանել էլի, արձագանքեք, ես մինչ բանավեճը գնում էր, նայեցի մեր սահմանադրությունը և հանրաքվեի մասին մեր օրենքը, և փորձեցի հասկանալ, մենք որ դեպքերում կարող ենք անել հանրաքվե, ու իմ տպավորությամբ հանրաքվեներ… Կարող ենք, թե պետք է անել։ Կարող ենք, այսինքն իրավունք ունենք անցկացնելու հանրաքվե։ Իմ գտած բոլոր դեպքերը վերաբերում են կամ օրենքներ և սահմանադրություն փոխելուն, կամ սահմանադրության հոդվածներ փոխելուն և վերպետական կառույցներին, ինչպես նա Եվրոպական միությունը, անդամակցության հարցը որոշելուն, բայց ոչ թե պարզապես կարծիք հարցնելուն ժողովրդից, թե իրանք կողմ են այդ պրոցեսը սկսելուն, թե դեմ են։ Խնդրումը չկա տենց հնարավորություն։ Չկա տենց հնարավորություն։ Ոչ սահմանադրություն, ինքը ասում է անդամակցության, թե մեկնաբանում եք կամ խոսափողով մեկնաբանեք, որ բոլոր լսեն, կամ անդամակցության հարցն ա վերպետական կառույցներին և նաև իհարկե տարածքային ամբողջականությունը փոփոխելուն վերաբերող հարցերը, այսինքն երբ որ այդ հարցը վերջնական ա և դրվում ա, ուզում եք, թե չեք ուզումի, ես տենց եմ հասկանում, եթե իրավական այլ մեկնաբանություն կխնդրեմ դրանել արձագանքեք, որտեղ մենք կարող է շատ բան ուզենանք, բայց դի հասկանանք, կարող օրենք ա պետ փոխել, օրինակ դրա համար առնվազն հանրաքվեի, որ պեսի կարողանանք նաև պարզապես ցանկություն, այսինքն սա իրականում պլեբիսցիտի պես մի բան ալնում, քան թե հանրաքվե, բառից ուղիղի իմաստով էլի, եթե հասկանանք։ Պարոն Թովսյան, ես համոզված եմ, որ քաղաքական որոշում ունենալու դեպքում տեխնիկական հարցերը լուծելի են, առավել ևս, որ ձեր նշած երկրորդ կետում ուղղակի այնտեղ
ժամանակի մասին է խոսքը, պահի մասին է խոսքը, որովհետև եթե սահմանադրությունն ասում է, որ վեր պետական կառույցի միանալու համար անհրաժեշտ է ունենալ ժողովրդի համաձայնությունը, մնացածը արդեն վերաբերում է տեխնիկական առանձնահատկություններին, թե երբ կլինի այդ համաձայնությունը, որ պահին եւ փուլում, բայց ես նույնիսկ եմ ասում, ես չեմ պատկերացնում, որ որևէ սահմանադրություն, մեր սահմանադրությունը եւս որևէ կերպ սահմանափակի ժողովրդի կարծիքը հարցնելու գործիքները ընտրությունից դուրս որևէ ձևաչափով, ես բանթորսան, ես համոզված եմ, որ կարող ենք դրա շուրջ կարող ենք առանձին քննարկում ունենալ, այո, նաև այդ օրը կարող ենք առանձին քննարկում ունենալ տեխնիկական առանձնահատկությունների շուրջ, բայց ես ավելի շատ ձեզ կխնդրեի ուշադրություն դարձնել պարոն Բաբաջյանի և պարոն Խոշուձյանի բարձրացած քաղաքական կոնտեքստին. Եթե նման քաղաքական կոնտեքստի հետ համաձայնեք, եթե նույնիսկ համաձայնեք վերապահումներով, սակայն այդ կոնտեքստը համարում եք լեգիտիմ, այժմ էական քննարկման արժանի, ուրեմն այն պետք է քննարկենք։ Ես կուզենայի մի երկու խոսք ասել, այստեղ պարոն Բաբաջյան, պարոն Խոշուձյան, նաև անդրադառնալով գործընկերներիս հարցերին, նաև պարոն Թորոսյանի դիտարկմանը, կարծում եմ, որ շատ կարևոր է ոչ միայն ինչ հարցի պատասխանը, այլ նաև ինչպես հարցի պատասխանը, ինչպես դա տեղի կունենա, ինչպես դա կմատուցվի, ինչպես դա կընթանա։ Պարոն Թորոսյանի հարցը ինձ մոտ հարցեր առաջացրեց և ես հիմա փորձում եմ իմ կողմից ձեզ պատասխաններ գտնել։ Այո, իհարկե, եթե նման հարակվել լինի, ու եթե այդ հանրակվեն ներկայացվի որպես, գիտեք, բոլոր հարցերի լուծման էլիքսիր, բնականաբար ընտրական էներգիան կծախսվի հենց այդ հանրակվեի վրա և այլևս էներգիա չի մնա, եթե այդպես ներկայացվի, բայց եթե այդ հանրակվեն պատշաճ կերպով ներկայացվի, ոչ թե որպես բոլոր հարցերի լուծման ճանապար, ոչ թե բոլոր դռների բանալի, այլ որպես մի ճանապարհի սկիզբ, ոչ թե ինչ-որ ճանապարհի ավարտ, բնականաբար այդ դեպքում ընտրական էներգիան մսխելու կամ սպառելու ռիսկերը էականորեն կնվազեն, դա ինչպես դուք ասցիք, կարող է դիտարկվել որպես պլեբիսցիտ, հանրային խորհրդակցություն, հանրության կարծիքի մասին ինֆորմացիայի հավաքագրում, բայց միևնույն ժամանակ, այո, ահռելի քաղաքական նշանակություն ունեցող մի երևույթ, որը տեղով ընտրություն է այն իմաստով, որ մարդը գնում է և ընտրություն է կատարում, բարի բուն իմաստով, քվեարկում է կամ այո, կամ ոչ, մոտավորապես նույն գործողությունը, որ մարդն անում է ընտրությունների ժամանակ մի քիչ այլ ձևաչափով քվեարկելով այս կամ այն կուսակցության օգտին, այստեղ ավելի գլխավոր, ավելի ընդհանրական, ավելի հայեցակարգային հարցի պատասխանն է տալիս, թե ինչպես կուզենային, որ ուղով կուզենային, որ պետությունը շարժվեր, և հետո արդեն ընտրության ժամանակ մարդիկ կարող են ասել, թե ում են տեսնում պետության ղեկին այդ ուղով պետության գնալու ճանապարհին, կամ ում չէին ուզենա տեսնել այդ ղեկին, կամ նրանք, ովքեր դեմ կարտահայտվեն, էլի, ում կուզենան տեսնել պետության ղեկին, և այդպես շարունակ, այստեղ մեկը մյուսին չեմ կարծում, որ մեկը մյուսին հակասում է, սա կուզենայի ասել, ես որևէ խնդիր չեմ տեսնում այդ թեմայով հանրային խորհրդարանական լսումներ կազմակերպելու մեջ, ավելին ստեղ հնչեցին հարցեր, դիտարկումներ, որոնց պատասխանը ճիշտ կլինի ավելի լայն լսարան ունեցող քննարկումներում, այսինքն խորհրդարանական լսումներում, ավելի լայն ընդգրկվածություն ունեցող քննարկումներում, իրավաբաններ, ձեր ասած հարցին նաև տարբեր դիտանկյուններից պատասխանելու համար քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, որոնք անկեղծորեն կներկայացնեն բոլոր, ահա գիտեք, ցանկացած հարցի մեջ, իսկ կենցաղային հարցեր լուծելուց հարցի լուծումը ունենում է այսպես կողմ և դեմ, դրական և բացասական կողմեր,
ակնկալվող արդյունք եւ սպասվող ռիսկեր ու մենք առօրյա կյանքում ամեն օր գրեթե նման հարցեր փոքր շատ ավելի փոքր մասշտաբների ոչ պետական մասշտաբի հարցեր ենք առնչում եւ մենք ինքնես մեր համար նման որոշումներ ենք կայացնում բնական է որ պետական մասշտաբով որոշումներ կայացնելու համար պետք է լսենք բոլոր փաստարկները եւ կողմ եւ կողմ վերապահումով եւ փորձենք հասցեագրել բոլոր մտահոգությունները ընդհանուր գաղափարին ես կողմ եմ նկատի ունեմ խորհրդային այս հարցով խորհրդանական լսումներ հրավիրելու եւ եթե այլ ասելիք չկա առաջարկում հարցը դնել քվեարկության եթե արձագանք ունեք խնդրեմ պարոն Խորշունյան Շնորհակալություն, շատ կարևոր դիտարկումներ էին, նաև մտահոգություններ իսում ենք, իհարկե բոլոր ռիսկերը պետք է մանրամասն քննարկեն, գնահատենք եւ ես նույնիսկ տեսնում եմ, որ գուցե անհրաժեշտությունն է լսումների մի մասը փակ ռեժիմով անցկացնել եւ հրավիրել տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներին, որոնք կխոսեն ավելի բաց, դուք ասում եք, որ բաց քննարկման կարիք կա, հասկանալի է, որ շատ բաներ բաց հանրօրենորեն հրապարակային ասել բավականին բարդ կարող է լինել։ Եվ ավելի լավ հասկանալու համար նաև այդ ռիսկերը, բայց ես տեսնում եմ, որ ամեն դեպքում մենք այս փուլում հասունացում կա ժողովրդի մեջ, այդ ընկալում նաև ռիսկերի վտանգների եւ սա նաև պատասխանատվության ստանձնելու հարց է, հա։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային այսպես երկրների, հա, տեսեք, մենք տարածաշրջանում ունենք 4 հարևան, որից 2-ը Եվրոմիության անդամության հայտ ներկայացրած պետությունները Թուրքիան եւ Վրաստանը։ Այնպես որ այդ առումով, հա, անկախ նրանից թե պրակտիկ քաղաքականությունը ինչ ելևէջներ ունենում այդ երկրներում, հա, ուտումնին Ադրբեջանում, բավականին ելևէջային մեկ մերձեցում է լինում Եվրոմիության հետ, մեկ հետ նահանջ է լինում, արևելյան գործընկերության մաս է միջև հիմա կազմում Ադրբեջանը։ Այդ մեկ եւ երկրորդը, ինչ վերաբերում է այն հարցին, որ էլ ես համամիտ եմ, որ բոլոր հարցերը մենք լուծելու ենք Հայաստանում եւ Եվրոմիության անդամակցությունը չի նշանակում, որ մենք Հայաստանը տանում ենք Եվրոմիություն։ Դա նշանակում է, որ մենք Եվրոմիությունն ենք բերում Հայաստան, մենք դռները բացում ենք Եվրոմիության ստանդարտների, տեխնոլոգիաների, անվտանգության, նաեւ անվտանգային հովանոցի, այսպես ասենք, անկախ նրանից, որ Եվրոմիությունը բավականին սահմանափակ հնարավորություն ունի անվտանգային ոլորտում, բայց ունի, մենք գիտենք այդ մասին։ Ունգարիայի հարցերը մեր հարցերը չեն, դա Եվրոմիության հարցերն են, իրենք այդ գլխացավանքը իրենք են լուծելու եւ ես վստահ եմ կլուծեն, արդեն այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկում են։ Այնպես որ ես կարծում եմ մեր մտահոգությունները այդ առումով ինչքան էլ որ իհարկե կան, բայց հաղթահարել են եւ լուծել են։ Շնորհակալություն։ Եվ եթե թույլ տաք, ես էլ այսպես ամփոփիչ մի խոսք ասեմ, կարծում եմ, որ լինելով ՆԱՏՕ-ի անդամ երկրի հարևան մի կողմից նաև Վրաստանը, որի ժողովուրդը ամեն դեպքում իր ձգտումների մեջ, եվրոպական ձգտումների մեջ անսասան է, այսպիսի հանրաքվեի հաստատումը եւ անցկացումը շատ լավ ուղերձ կլինի ոչ միայն եվրոպացի, եվրոպական միության մեր գործընկերներին, այլև վրացի մեր հայրենակիցներին, ովքեր վրացի մեր հարևաններին, ովքեր շատ ոգևորված կլինեն եւ իրենց ընտրության մեջ շատ ավելի ուրեմն ամուր հանդես կգան։ Ինչ վերաբերում է արևմուտքին, կարծում եմ, որ այսպիսի հանրաքվեն նաև Հայաստանի ու Վրաստանի նկատմամբ էական ուշադրություն կավելացնի։ Մենք, քանի որ այս պահին անդամության տեխնացուի հայտ ներկայացնելու դեռ օրակարգային այսպես հարց չունենք, այսպիսի հանրաքվեն ստեյցյան կդարձնի միանգամից այս մի զամբյուղի մեջ կհայտնվենք եւ կարծում եմ առավել ուշադրության արժանի կդառնա Հարավային Կովկասը, հատկապես Հայաստանի եւ Վրաստանի հետ, եթե մենք կարողանանք սա համատեղել։ Ինչ վերաբերում է Իրանը, Իրանը մեզ համար չափազանց կարևոր գործընկեր է, մենք Իրանի դեսպանի հետ հանդիպման հնարավորություն ենք ունեցել, լսել ենք մտահոգությունները, բայց տեսնում ենք նաեւ ընդհանուր ընկալում Հայաստանի արչև կանգնած մարտահրավերների, սպառնալիքների եւ հայտնի է Իրանի վերաբերմունքը Եվրոպական միության քաղաքացիական առաքելության տեղակայման վերաբերյալ, նրանց ներկայության վերաբերյալ, նրանց շատ
ըմբռնումով էսպես մոտենալու նաև իրենց այդ բանը, ընդհանուր մոտեցումը մեզ համար չափազանց գնահատելի է, և կարծում պիտի շարունակենք աշխատել, և իրանցի մեր գործընկերներին պիտի ավելի ու ավելի ընկալելի դարձնենք մեր այս ընթացքը. Երկրորդ, գիտեք, անընդհատ բերվում է հրապարակ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, անդամության, կազմակերպությունից դուրս գալու, Եվրասիական տնտեսական միության ԱՊՀ կազմի մասին որոշ քննարկումներ կան, կարծում եմ այսպիսի հանրաքվեն պատասխան կտա նաև այդ հարցերին։ Այս հանրաքվեից հետո պետք չի դուրս գալ ոչ ՀԱՊԿ-ից, ոչ ԵԱՏՄ-ից, ոչ ԱՊՀ-ից, ժողովուրդը ինքը, կարծում եմ, դրա պատասխանել կտա, և պատե պահը գալուն պես իշխանությունը կհասկանա, որ պիտի ուրեմն ականջալուր լինի այն արդյունքին, որը այս հանրաքվեն ուրեմն կունենա, և այս կազմակերպություններին հրաժեշտ տալու հարցն էլ կդառնա ուղղակի տեխնիկայի հարց, որտեւ այդպիսի հանրաքվեի արդյունքը ուղղակի լուծում է այդ հարցը, այսինքն որ մի իշխանությունը պիտի այլևս չընթարկվի ժողովրդի կամքին, իսկ հասկանալի է, որ Եվրամիության անդամության թեկնածության հայտն ինքնին արդեն որոշակի հարաբերությունների խզում է ենթադրում այն կառույցներից, որոնք անընդհատ գալիս են օրակարգ և քննարկումների այսպես առիթ են դառնում։ Այսքանը, ես կարծում եմ, որ սա առավելապես Հայաստանի հարցն է, Տիկին Ղազարյան, դուք խոսում եք Եվրոպական միության ներսում դժվարությունների մասին, այո, անհամաձայնությունների մասին, բայց սա, կարծում եմ, մեր պետության որակը բարձրացնող, մեր պետության քաղաքական ընդհանրապես քննարկումներում կարևոր բովանդակություն ստեղծող այս վակուումը, որ այս զիբիլանոցով լցվել էր, կարծում եմ, պիտի քաղաքական ուրեմն բովանդակությամբ լցվի, ու սա հենց այդ հնարավորությունն է, նաև քաղաքական ուժերի միջև մրցակցության, նաև ու որակյալ մրցակցության հնարավորություն կստեղծվի, և կարծում եմ, սա պետության առաջխաղացման, պետության դիմադրողունակության համար էական քայլ կդառնա։ շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան։ Ես շատ կցանկանայի, որ հետագա գործընթացներում էլ դուք այս տոնը և ընդհանուր տրամադրվածությունը պահեիք հավասարակշռված իրավիճակը ներկայացնելու, և եթե այսպես փիլիսոփայական ձևակերպենք, ես մեկ-մեկ սիմեմ փիլիսոփայական խոսել, ավելի շատ սա ներկայացնենք որպես հայելու մեջ նայելու գործընթաց, ոչ թե որպես պատուհանից դուրս նայելու գործընթաց, եթե կարող ենք այսպես ասել, ինքներս մեզ սահմանելու, ինքներս մեզ դիրքավորելու գործընթաց, ոչ թե ինչ-որ ուղղությամբ, այսպես ասած, նայելու, այլ ինքներս մեզ վրա նայելու, երբ մենք ինքներս մեզ դիրքավորում ենք, աշխարհը մեր շուրջը դրան համապատասխան իրեն մեր հանդեպ որոշակիորեն դիրքավորվում ենք, ախված նրանից, թե մենք ինքներս մեզ ոնց են դիրքավորում, ես կուզենայի, որ այս նյուանսը դուք նաև բերեիք, մենք էլ իհարկե դա կանենք, բայց քանի որ դուք եք առաջարկի հեղինակը, ու քանի որ ենթադրում եմ, որ հետագա քննարկումներում էլ մեծ մասնակցություն եք ունենալու, ներկայացնեիք սա որպես մի բան, որ մարդը ինքը պիտի սկսի անել, ոչ թե ուղակի կարծիք արտահայտի և գնա տուն, և հետո հաջորդ օրը տնից դուրս գա, այսպես նայ շուրջը և ասի, իսկ ուր է իմ արածի, իմ արտահայտած կարծիքի կամ իմ քվեարկած քվեաթերթիկի արդյունքը, այդպես չի, այսինքն սա շատ կարևոր է ընկալել, անկախ նրանից, կլինի հանրաքվե, չի լինի հանրաքվե, երբ կլինի, երբ, անկախ նրանից, և բոլոր հարցերում, շատ կարևոր է, որ մենք բոլոր բարեփոխումները ընկալենք որպես աշխատանք, ոչ թե ուղղակի որպես դիրքորոշում։ Շնորհակալություն, և այսպես, քվեարկությանը դրվում,
Ազգային ժողովի կանոնակարգ 20-ամյա օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետով 2024 թվականի հունիսի 21-ին ժամը 11-ին Ազգային ժողովի նիստերի դահլիճում Հայաստանի Եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացնելու հարցով հանրակրկիտ անցկացնելու առաջարկի շուրջ թեմայով խորհրդարանական լսումներ հրավիրելու հարցը, ովքեր են կողմ, դեմ և ձեռնպահ չկա, շնորհակալություն, որոշում ներկայացված է, նշված օրը և նշված ժամին, սպասում ենք բոլորին և բոլոր հետաքրքրված քաղաքացիներին Ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում, մենք հավելյալ հայտարություն կտարածենք, հնարավորինս լայն սպեկտրով շահագրգիռ կողմերին նաև կկոմունիկացնենք, ակնկալում ենք լայն մասնակցություն, շնորհակալություն։